միանշանակ քաղաքական կոնտեքստ եւ այսպես չակերտների մեջ քաղաքական հաշվեհարդարի խնդիր է այստեղ եւ մեկ անձի քմահաճույքի։ Հիմա հաշվի առնելով, որ իրադարձությունները զարգանում են շատ արագ, կարիք առաջացավ եւս մեկ անգամ ներկայացնել, ինչ է կատարվում եւ նոր ապացույցներ եւ հիմնավորումներ, որ ՀԵՑ-ը խլվել է եւ գործընթացը քաղաքական է։ Ինչպես հիշում եք, փոքրիկ խմբակի շատ ներկայացուցիչներ իրար հերթ չտալով զրպարտիչ տեսանյութեր են հրապարակում կապված այդ փոխառությունների, վարկերի, տոկոսների եւ այլ եւ այլ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահին բազմաթիվ անգամ հորդորել էինք, որ ներկայացնի ճշմարտությունը եւ մեղադրել էի ես բազմաթիվ անգամ, որ ինչու չեն զանգում, հարցնում իրենց կողմից թղթի վրա անկախ, բայց փաստացի շատ կախված հանձնաժողովից, իրականում որը որից հետո է։ Եվ ունեի կասկած, որ շատ լավ իմանալով միևնույն է մեր ժողովրդին խաբում են։ Հիմա գոնե այս փաստով հանձնաժողովի նախագահը ընդունեց, որ այո, ՀԵՑ ＰԲ-ի կողմից վերցված վարկերի տոկոսները վճարում է սեփականատերը, այսինքն որևիցե կապ չունի սակագնի, այսինքն այն գումարի հետ, որը մեր քաղաքացիները, մենք բոլորս վճարում ենք հոսանքի համար։ Երբ որ հարց է տրվում ինչու չեք կանխում, իմիջիայլոց եւս մեկ անգամ ամեն մեր հանդիպման այսպիսի տրադիցիա կա, չէ, որ ես ասում եմ անպայման իշխանությունները ոչ մի բանից չեն վախենում, ճիշտն ասած վերջերս Սամվել Կարապետյանից են վախենում եւ ձեզանից, որպես չորրորդ իշխանություն եւ ձեր շնորհիվ, հա, դե ասում եմ, ինչի են վախենում, որովհետեւ ձեր շնորհիվ շատ ճշմարտություններ բացահայտվում են եւ երեկ էլ բազմաթիվ այսպես ստիպված եղան խոստովանել, որ դա այդպես է։ Հիմա քաղաքական թիմի ներկայացուցիչները արդյոք կունենան խիզախություն իրենց խմբակի ասել, որ ժողովրդին խաբում են։ Այս մի դրվագը ասեմ, մնացած երկու հարցերին էլ հանձնաժողովի նախագահը չպատասխանեց կապված ավտոտրանսպորտի եւ այդ տարածքների հետ։ Ներկայացվում է, որ քաղաքական է գնահատականը, իբրև թե չեմ կարող պատկերացնել։ Հա, տարբեր պաշտոնյաների, այդ թվում նաև ձեր կողմից նշված անձի կողմից, ես կարող եմ ընդամենը մի բան հավաստիացնել, որ ուժեղ Հայաստանում արդեն չի լինելու այդպիսի քաղաքական գործիչ կամ պետական պաշտոնյա, համենայն դեպս մեր ուժից, որը ինչ-որ բան ուղղակի կամ թեկուզ թյուրիմացաբար կստի եւ ներողություն չի խնդրի, մի բան էլ կասի քաղաքական անձ եմ, դրա համար ես ձեզ խաբում եմ։ Մոտավորապես դա է ստացվում։ Հիմա ինչ վերաբերվում է պետության կառավարման արդյունավետությանը, մենք բոլորս տեսանք, թե ինչ կատարվեց այդ 6 ամսից հետո եւ իշխանությունների, ինչպես նաև անկախ չակերտների մեջ հանձնաժողովի, այսպես փաստաբանությունը Վեոլիա ջրի հետ կապված, հայտարարվում է, որ դե իրենց ցանցը լավը չի, ունեն նոր միացվող բաժանորդներ շատ, եւ շատ հետաքրքիր է, որ ուղիղ հայտարարում են, որ կառավարությունը իր պարտականությունները չի կատարել, այսինքն դրված է կառավարման, բայց ցանցի սեփականատերը կառավարությունն է։ Հիմա ստացվում է, որ կառավարության պատճառով ներդրումները չի կատարել, իր պարտականություն չի կատարել, որի արդյունքում ունենք այն ինչ որ ունենք։ Հիմա այստեղ երկու հարց է առաջանում։ Առաջինը, իսկ ով ասաց, որ ՀԵՑ-ը վերցրել են ավելի լավ վիճակում, եւ երկրորդը, եթե կառավարությունը Վեոլիա ջրով չի կարողացել իր պարտականությունները կատարի, ով է ասում, որ պետք է կարողանա իր պարտականությունները ճիշտ կատարել ՀԵՑ-ը կառավարման վերցնելուց հետո։ Հաջորդ քաղաքական, այսպես առերևույթ քաղաքական լինելը, դա կապված է նրա հետ, ես դիմում եմ մեր հայրենակիցներին, որ 7 ամիս է ասում են վիճակը կրիտիկական էր եւ ինչ որ վտանգ էր կախված էներգետիկ համակարգի գլխին եւ այլ եւ այլ։ Ժողովուրդ, բոլորս տեսել ենք, բոլորս հասկանում ենք ինչ է կատարվում եւ տեսել ենք ինչպես են կառավարում։ Կարգավորող մարմին անգամ տեղյակ չի, քանի բաժանորդ է հոսանքազրկված եղել Էրեբունու դեպքերի ժամանակ։ Հիմա պատկերացնում եք մի պահ տեսականորեն այսպես մեր օրոք լիներ դա, ինչ էր կատարվելու։ Եւ այդ ամեն ինչով հանդերձ արդեն ամիս ու կես է ինչ-որ ֆորս մաժոր են հորինում, իբրև թե ֆորս մաժոր կարող է եղած լինել, որի արդյունքում միակ նպատակը, ու գլխավոր նպատակը չփոխհատուցելն է մեր ժողովրդին, որովհետև որոշակի ժամից հետո պարտավորություն ունի հեծը մեր ժամանակ փոխհատուցվել ամբողջությամբ, եւ երկրորդը, որ իբրև թե մենք վատ չէինք կառավարում, որպեսի որ այսպիսի իրավիճակ եղավ, եւ իրենց ազնվության հետ կապված արդեն կարծում եմ կասկած չի կարող լինել, անգամ չեն ցանկանում հայտարարել, որ այդ սարքավորումները, որի արդյունքում վերացվեց այդ վթարը, տրվել է Տաշիր ընկերության կողմից պարոն Կարապետյանի համաձայնությամբ։ Հաջորդը, կարգավորող մարմինը չի բացառում, որ կարող են լինել անբարեխիղճ աշխատակիցներ, ովքեր կատարեն հավելագրումներ։ Այն ինչի մասին մենք խոսում էինք։ Հիմա հարց է առաջանում, նորեն հասկացել, որ չի բացառվում, որ այդպիսի աշխատակիցներ կարող են լինել, թե այն ժամանակ էլ գիտեին, ուղղակի չունեին այդ խիզախությունը դա հայտարարելու։ Շատ լուրջ վիրավորանք եմ տեսնում կապված բողոքների հետ իրենց մեկնաբանության հետ։ Եթե լսել եք, ու համոզված եմ շատերդ այնտեղ եղել եք եւ լսել եք, որ բողոքների պատճառը մարդկանց օրենքի չիմացությունն է։ Հիմա ունենք երկու տարբերակ։ Մեր կառավարման ժամանակ կային խնդիրներ, մարդիկ բողոքում էին։ Իրենց կառավարման ժամանակ բողոքների հիմնական պատճառը օրենքի չիմացությունն է։ Ուզում հասկանամ, այն ժամանակ մեր ժողովուրդը օրենքները լավ գիտեին, բողոքում էին, հիմա իրենց օրոք արդեն մոռացան, չգիտեն այդ օրենքների մասին։ Այս վերաբերմունքը, անկեղծ ասած, դա արտացոլում է ամբողջ պետական կառավարման համակարգի վիճակը։ Ամբողջ։ Մարդուն հարց են տալիս, ես չեմ ուզում այդ սուբյեկտներին անդրադառնալ, ուղղակի հաշվի առնելով, որ իրենք են, շատ վատ է իհարկե, բայց իրենք են կարգավորում այդ ոլորտը, մարդուն հարց են տալիս, ասում են, ձեր կողմից նշանակված կառավարիչը սենց բան է հայտարարում կամ սենց գործողություն է անում, ասում է, դե այդ արդեն իրեն պետք է հարցնեք։ Այն որ այն ժամանակ ասում է, չի տիրապետում իրավիճակին եւ չի կարող կառավարել իր կողմից նշանակված կառավարչին, նեղանում են ինձանից։ Հիմա հեծի կողմից հայցեր են տրվում, սա առաջ անգամ ենք խոսում սրա մասին, ՏԿԵՆ-ի նույն հանձնաժողովի դեմ, մարդը գնում է այդ հայցերը հետ է վերցնում։ Այսինքն, հեծի բարի համբավի վերաբերյալ ինչ-որ շահեր կան, չէ, որոնք բախվում են։ Վերջին հաշվով հեծը ունի սեփականատեր եւ սեփականատերը իրավունք ունի հեծի բարի համբավի եւ այդ թվում նաեւ իր։ Հիմա օրենսդրական կարգավորումներով էս հնարավորություն են տվել, որ հեծի անունից հայցեր են տրվում, հեծի ժամանակավոր կառավարիչը գնում այդ հայցերը հետ է վերցնում։ Հասկանում եք աբսուրդը, որի իրավասությունը բացարձակ չունի, միգուցե օրենքով ինչ որ կետի վրա հղում անելու, բայց բարոյական խնդիր կա այստեղ, դու հեծի կառավարիչն ես, դու էլ պետք է պաշտպանես հեծի բարի համբավը եւ հեծի իրավունքները։ Շատ վատ բան է տեղի ունենում, որ այն ինչի համար իբրև թե մեզ մեղադրում էին, վթարները այսպես կոծկելու, քանակը նվազեցնելու հետ կապված, մենք ինֆորմացիա ունենք ու շատ հստակ, որ մոտավորապես 40%-ով աճել է վթարների քանակը։ Հիմա հայտարարվում է, որ չի աճել։ Այսինքն, գոնե վիզուալ բոլորս տեսնում ենք ինչ է կատարվում, բայց ես ձեզ ամենայն պատասխանությամբ ասում եմ, բազմաթիվ անգամ ասել եմ, հեծում երկիշխանություն է, եւ մենք այս սկեչի պես ասած ամեն ինչ գիտենք։ Այդ պարագայում չեն կարող ոչ մի տեղ փախնել, բայց ամեն դեպքում կեղծ են, հանձնաժողովն էլ բնականաբար որևէ բանի վրա ուշադրություն չի դարձնի, որի արդյունքում կունենանք այս վիճակը՝ համատարած սուտ, ուղղակի խաբելու եւ վարկաբեկելու հետ կապված։ Հիմա խոսում են կուտակային կայանների մասին, իմիջիայլոց ձեզ ասեմ, որ եթե այդ կուտակային կայանների համակարգը գործեց, մեր հաշվարկներով եւ մասնագետների հաշվարկներով մոտավորապես կրկնակի թանկանալու է արևային կայաններ, այդ ինքնավար արևային կայաններ դնելու արժեքը։ Բայց այստեղ եւս իրենց ապիկարությունը չեն ուզում ընդունել, որ 8 տարվա մեջ Հայաստան-Իրան 400 կիլովոլտ գիծը ուղղակի չեն հասցրել ավարտին։ Այդ պարագայում մենք ավելցուկ չենք ունենալու։ Բերում են Իսպանիայի օրինակը, Իսպանիան, ձեզ ասեմ, եղել է առաջարկը պահանջարկից ավել, որի պատճառով զրո են նստել, այսպես տերմին կա մասնագիտական։ Մեզ մոտ նույն խնդիրն է, բայց դրա մեղավորը միայն եւ միայն իրենք են, քանի որ արևային կայանների այդ աստիճանի այսպես քվոտա տալը եւ իրենց դրած օրենքներով եւ կարգերով այդ հնարավորությունները նաեւ պետք է կանխատեսեն, որ առաջանալու է ավելցուկ, եւ այդ ավելցուկը պետք է կարողանան կամ պետական մակարդակով պայեստավորեն, հետո երեկոյան ժամերին կամ գիշերային ժամերին սպառեն, կամ պատրաստեն այդ գիծը եւ այդ գծով գնալ, իմիջիայլոց Վրաստանի հետ էլ ունենք նույն հնարավորությունները։ Այսպես ռևերս գծով հոսանք տալու եւ մեզ պետք եղած ժամանակ վերցնելու։ Հիմա այդ ապիկարությունը փորձում են նորից գցել հասարակ մարդկանց վրա, մեզպես բոլորիս մահկանացուների վրա, որ արևային կայան դնելուց նաև պետք է կուտակիչներ ունենան։ Ինչ վերաբերվում է արտադրող կայաններին արևային, սակագնի մեջ ներառված է բավականին մեծ գումար, որ արևային կայանը անջատում են, որպեսզի այսպես ավելցուկ չառաջանա, այդ ժամանակ պետությունը պարտավորվում է փոխհատուցել անջատած արևային կայանի համար, որը սակագնի հետ միանշանակ փոխկապակցված է, այսինքն սակագնի մեջ է։ Այս ամբողջից ելնելով միանշանակ գալիս ենք այն համոզման, որ ուղղակի տեղի ունենում խաբեություն, մի քիչ ավելի քաղաքական կոնտեքստով ձեզ ասեմ, կապված վերջին ամերիկյան խոստումների հետ, այդ մոդուլային ատոմակայանների հետ, նախ ձեզ ուզում եմ տեղյակ պահեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 23 թվականին տրվել է առաջի լիցենզիան մոդուլային ատոմակայանի նախագիծ անելու եւ կառուցելու համար, 23 թվականին կանգնեցվել է շինարարությունը, որովհետեւ պարզվել է, որ իրականը նախագծից շատ ավելի թանկ է ստացվում, այսինքն այդ անգամ այդ 5 պլյուս 4 միլիարդը եւս հստակ թիվ չի։ Երկրորդը, ոչ ոք չի ասում դա վատ բան է, մենք ընդամենը ասում ենք, որ շատ սխալ եք անում, որ այդ պետությունը չունի այդպիսի արած ինչ-որ մի բան, կառուցած մոդուլային ատոմակայան, որ դու գնաս տեսնես ոնց է աշխատում։ Ընդհանրապես իմ ինֆորմացիայով աշխարհում մոդուլային ատոմակայան դեռևս ցանցին կպած չկա։ Կա ռուսական, որը ցանցին կպած չէ, ինքնավար աշխատում է, իմ ինֆորմացիայով, հստակ չեմ ուզում ասեմ, բայց դա շատ նոր այսպես գիտություն է, որը դեռևս պետք է հղկվի, նոր մենք մտնենք, այսպես ասած, այդ պարտքի տակ։ Եվ ամենակարևոր հանգամանքը, ոչ մեկ չի խոսում ինքնարժեքի մասին։ Մեր հաշվարկներով, եթե վճարվի այդ 9 միլիարդը, 5-ը ատոմակայանի համար եւ 4 միլիարդ էլ սպասարկում, եթե չեմ սխալվում, ինքնարժեքը լինելու է 60-ից 80 դրամ։ Այսինքն, այդ դեպքում կամ դա պետք է ուղղակի կառուցվի, չաշխատի, որովհետև ինքնարժեքը թանկ է, կամ պետք է սակագինը թանկացվի, որովհետև արտադրվող էլեկտրոէներգիան արդեն ինքնարժեքը թանկ է, եւ երրորդ տարբերակը պետք է սուբսիդավորվի պետբյուջեից, թաքուն, չգիտեմ, կամ օֆիցիալ ինչ-որ ճանապարհներով։ Մեր վերջի հանդիպման ժամանակ, եթե հիշում եք, մի այսպես հարց հնչեցրեցի, որի պատասխանը մինչև այսօր չեն տվել, որպեսզի 26 թվականի սակագինը պահեն նույնը, էներգոհամակարգում այսպես բալանս գոյություն ունի։ Կարող է ՀԵՑ-ը ունենալ պլյուս, ինչ-որ գումար, ատոմակայանը մինուս, իրանք ընդհանուր բալանսով հասկանում են, երեք տարբերակ է, կամ պետք է թանկացվի, կամ պետք է իջնի, կամ պետք է մնա նույնը։ Հիմա ատոմակայանի համար նախատեսել են մոտավորապես 13 միլիարդ ինչ-որ այլ ֆինանսական եկամուտ։ Մինչև այսօր չեն կարողանում բացատրել, թե այդ այլ ֆինանսական, մենք ունենք մեր կասկածները, բայց որովհետև մերկապարանոց չհնչի, թող իրենք բացատրեն որտեղից։ Որ այլ տեղից այդ ֆինանսական միջոցները, Վայր ջան, ուղղորդվում է, որպեսզի այսպես ցույց չտան, որ սուբսիդավորում կա, չեմ կարող ասել ինչ ճանապարհներով դա կլինի, բայց ինչ միգուցե, չէ, վարկային ուրիշ բան էլ են արա, ատոմակայանը պարտավորություն ուներ վարկային, հետաձգել են վարկային պարտավորությունը, դա այլ խնդիր է, վերջին հաշվով այդ վարկը պիտի մարվի։ Մենք ունենք հիմնավոր կասկած, որ ամեն ինչ արվել է, որպեսզի 2026 թվականի մինչև ընտրությունները սակագինը չթանկանա։ Այդ իսկ պատճառով այսպես միանշանակ կարող եմ ասել, որ ընտրություններից հետո թանկանալու է հոսանքի սակագինը։ Նորից նույն գործելաոճի մեջ են այս մարդիկ, ամեն ինչ անել, հիշում եք, չէ՞, մինչև 21 թվականը ինչ էր կատարվում, ընդհուպ բիզնեսի, մնացածի հետ, հիմա արդեն ընտրությունից հետո ինչպես խստացավ իրանց վերաբերմունքը հենց իրենց ընտրողների, հպարտ քաղաքացիների եւ վարչապետերի նկատմամբ։ Կարծում եմ նույնը ավելի վատ ձևով սպասվում է 26-ից հետո։ Հիմա ճիշտ ասած ավարտեցի, խնդրեմ։